Ներկայացված նախագծի ընդունումը բխում է մարդկային կապիտալի զարգացման ուղղված կառավարության քայլերից, որոնք արտահայտված են մի շարք ռազմավարական փաստաթղթերում և ոլորտում իրականացվող բարեփոխումներում, մասնավորապես կրթության մինչև 2030 թվականի զարգացման պետական ծրագրում, ինչպես նաև կառավարության ծրագրում։ Եվ այս նախագիծը հնարավորություն է ընձեռելու, որպեսզի մենք վերանայելով մեր կրթաթոշակային քաղաքականությունը նոր համակարգ ներդնենք արտերկրի բուհերում ուսանողների ֆինանսավորման տեսանկյունից։ Միևնույն ժամանակ հաշվի առնելով նախկինում նմանատիպ ձեռնարկների փորձը, մենք այս նախագծով փորձել ենք հաշվի առնելով նախկինում տեղի ունեցած ռիսկերը այնպիսի մեխանիզմ ներդնել, որը ավելի մեծ արդյունավետություն կունենա եւ հանրային ու տնտեսական զարգացման տեսանկյունից ավելի բարենպաստ կլինի երկրի համար։ Մասնավորապես այս նախագծով նախատեսվում է կիրառել ձեռնարկությունների նորարարական ներուժի հզորացման գործընթացում պետական աջակցության նոր մոտեցում եւ հնարավորություն ընձեռել, որպեսզի Հայաստանի Հանրապետության ռեզիդենտ հանդիսացող առևտրային կազմակերպությունների աշխատակիցները, որոնք կհանդիսանան ուսանող օտարերկրյա հեղինակավոր բուհերում, եւ սա ասելով մենք նկատի ունենք Շանհայի ռեյտինգավորման համակարգում առաջին 65 բուհերը բակալավրիատի դեպքում եւ առաջին 75 բուհերը մագիստրատուրայի դեպքում, եւ այս պարագայում կհամաֆինանսավորենք ուսանողների ուսման վարձը։ Պետք է ասեմ, որ ծրագրի գործելու հիմնական պայման է, որպեսզի սրան մասնակցի մասնավորը, այսինքն առևտրային կազմակերպությունը, որը իդեպ պետք է ունենա առնվազն 100 աշխատող, որպեսզի մեզ համար նաև տեսանելի լինի գործընկերության կայունությունն ու վստահելիությունը, համաֆինանսավորի կրթաթոշակը առնվազն 50%-ով, որից հետո նաև նախատեսվում է, որ պետությունը նույնպես ամեն տարի առավելագույնը 10 միլիոն դրամի չափով, մնացորդային գումարի չափով կրթաթոշակ կտրամադրի։ Կարևոր պայման է, որ ուսումնառության ավարտից հետո քաղաքացին պետք է առնվազն 3 տարի համապատասխան մասնագիտությամբ աշխատի կազմակերպությունում, նախատեսված են նաև համապատասխան գործընթացները մեր պատկերացրած ուղղությամբ չգնալու դեպքում որոշակի ֆինանսական հետևանքներ գործատուի համար։ Եվ կարծում ենք, որ այս նախագծի ներդրումը հնարավորություն կտա, որպեսզի մենք մի շարք առանցքային ոլորտներում համալրենք որակյալ կադրերով եւ որոնք էլ նոր գիտելիքներ կներդնեն արտադրական եւ արդյունաբերական գործընթացներում, դրանք ավելի արդյունավետ ու արտադրողականության տեսանկյունից բարենպաստ դարձնելով։ Միևնույն ժամանակ այս աշխատակիցների առկայությունը կբերի նաև նոր գիտելիքի կիրառմանը ու փոխանցմանը նաև մյուսներին։ Ինչպես նշեցի, հաշվի ենք առել նախկինում իրականացված տարբեր ծրագրերը, մասնավորապես վերլուծելով կրթաթոշակային այն ծրագրերը, որով մեր ուսանողները հնարավորություն էին ստանում սովորել դրսում, տեսել ենք, որ օրինակ լույս հիմնադրամի պարագայում շուրջ 20%-ն է ընդամենը, որ կրթաթոշակառուների վերադարձել է եւ որևէ կերպ ներդրում է ունեցել երկրի տնտեսությունում եւ կարծում ենք, որ այս մոտեցմամբ խնդիրը էապես կարգավորվում է, քանի որ ի սկզբանե նաեւ աշխատանքային հեռանկար է առաջարկվում, ապահովելով կրթության ավարտից հետո մասնագիտական գիտելիքների դրսևորման միջավայրը։ Հաշվի առնելով այս հարցի կարևորությունը առաջարկում եմ հաստատել։ Շնորհակալություն։ Վերաբերում է նրան, ինչպես է կատարվում ընտրությունը, որտեղ խոսքը վերաբերում է պատանիներին դպրոցական տարիքի, ու մենք ակցենտը դնում ենք ընկերությունների վրա, ովքեր պիտի վաղվա իրենց աշխատողին ընտրեն։ Այդ ընտրության մեխանիզմը եւ քվոտավորումը մարզերի եւ Երևանի միջև ինչպիսին է։ Իրականում այստեղ որևէ տարիքային շեմ չկա եւ շատ հնարավոր է, որ ընկերությունը ուղղակի իր մոտ աշխատող մարդուն արդեն ուղարկի սովորելու եւ սա նշանակում է, որ այստեղ մենք ինչու ենք հենց այս մեխանիզմը ընտրել, որպեսզի ոչ թե ուղղակի որևէ մեկի կրթության զարգացման մեջ ներդրում անենք, այլ մասնավորի հետ փոխկապակցված ծրագրով ներդրում անենք այն աշխատակիցների գիտելիքների զարգացման մեջ, որոնք հետո գալու են եւ այդտեղ աշխատելու են։ Այսինքն այստեղ ովքեր կլինեն շահառուները, պետք է կարծում եմ առնվազն մեկ փուլով հայտարարությունների ընդունումից հետո, դիմումների ընդունումից հետո վերլուծենք, թե ում են ներկայացնում մասնավոր կազմակերպությունները, բայց կարծում եմ, որ այստեղ առնվազն այդպես դպրոցականների շքերթ չենք կարող ունենալ։